իրավական շաբաթ։ Բարեփոխումներ մաքսային համակարգում ինչ քայլեր են նախատեսվում գործարքի գնի մեթոդի կիրառելության եւ այլ խնդրահարույց դեպքերում։ Օրենսդրության եւ վարչարության պարզեցում են առաջարկում բիզնեսին ներկայացուցիչները, ինչ է անում կառավարությունը։ Բիզնես ոլորտի ներկայացուցիչներն ու պետական եկամուտների կոմիտեի պատասխանատուները ամփոփեցին ոլորտում արկախնդիրները։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակում իրականացվող միջոցառումների արդյունքում վերհանված խնդիրները 10-օրյա ժամկետում կներկայացվեն կառավարությանը։ Աստղիկ Կարապետյանն անդրադարձել է մաքսային ոլորտի խնդիրներին։ Մանրամասներ ռեպորտաժում։ Այսօրվա հիմնական խնդիրներից մեկը եւ համար մեկ խնդիրը մենք համարում ենք, որ գործարքի գնի մեթոդով մաքսային արժեքի որոշումն է, մաքսային մարմինների կողմից պետք է իրականացվեն լրացուցիչ նոր իրազեկման աշխատանքներ, մենք պայմանավորվեցինք համապատասխան ուշաթերթիկներ պատրաստել, տեղեկացնել դա թե էլեկտրոնային տարբերակով եւ թե նաեւ այն վայրերում, որտեղ ներկայացում են մաքսային հայտարարները, որպեսի ներմուծողները իրազեկված լինեն այդ խնդրից։ Փոքր եւ միջին բիզնեսի համագործակցության ասոցիացիայի նախագահ Հակոբ Ավաքյանը ընդգծում է, որ պահանջվող փաստաթղթերի վերաբերյալ ձևանմուշների հուշաթերթիկների մշակումը կարևորագույն հարցերից մեկն է։ Պետք է լինեն հուշաթերթեր, այսինքն քայլերի հերթականություն, օրինակ այդ գործարքի գնի մեթոդի դիմելու համար տնտեսվարողը ինչպիսի փաստաթղթերի փաթեթ պետք է պատրաստի։ Ավելին, մենք առաջարկել ենք, որպեսզի ձևաթղթեր լինի, այսինքն օրինակելի ձևեր լինի, այդ նույն ինվոյսների, պայմանագրերի, փոխանցման հանձնարարականների կամ տրանսպորտային ընկերության։ Բացի իրազեկման աշխատանքները, առաջարկներ են եղել նաև, որպեսզի համապատասխան կարգավորումների արդյունքում ներմուծողն ու արտահանողը իրավունք ունենա պահանջել մաքսային մարմնից գրավոր ներկայացնել հիմնավորումներ, թե ինչու է այս կամ այն փաստաթուղթը պահանջվում։ Մեկ այլ կարևոր առաջարկ։ Ինչպես նաև առաջարկվեց ստեղծվել առակարձագանքման խումբ, նույնպես գործարքի գնի մեթոդի կիրառման հետ կապված, որը ցանկացած առաջացած հարցի դեպքում կարող է ուսումնասիրել այդ խնդիրը, հասկանալ խնդրի էությունը, պատճառը, օբյեկտիվ, սուբյեկտիվ եւ շատ արագ ընդունել որոշում, որը կխնայի եւ ժամանակը եւ ֆինանսական միջոցները։ Իհարկե կարևորագույն խնդիրը վերաբերում է ապրանքի մաքսազերծման մեթոդներին, մասնավորապես այսպես կոչվող հսկիչ գներին։ Կան դեպքեր, երբ գործարքի գնի մեթոդի կիրառումը գրեթե անհնար է։ Արաբական երկրներից այդ համակարգչային տեխնիկայի եւ այլ ապրանքները ներմուծվում, որտեղ պարտադիր պայմանը, որ ասենք բանկը վճարումը հաստատող փաստաթուղթ է, եթե նկատեցիք, մենք հենց դրա մասին էլի քննարկում ունեցանք հենց ՊԵԿ-ի ներկայացուցիչի հետ, որտեղ ասենք օրինակ նրանց մոտ ընդունված է, որ այդ ինվոյսի վրա պարզապես վճարումը հաստատող կանիքա դրվում, այսինքն paid տենց ստացավ կանխիկ, հա, իսկ դա կասկածի տեղի կատալի ՊԵԿ-ի կողմից, այսինքն այստեղ այնտեղ ուրիշ մշակույթ է, հա, այստեղ էլ պահանջներն են ուրիշ, այսինքն այդ շղթայում ստացվում է, որ իրականացնել դա անհնար է, պետք է ինչ-որ ոսկե միջին գտնել։ Հակոբ Ավաքյանի խոսքով հսկիչ գների խնդրի լուծումը շղթայական ռեակցիայով կլուծի նաև բազմաթիվ խնդիրներ, այդ թվում նաև փոքր եւ միջին բիզնեսի զարգացմանը խոչընդոտող հարցեր։ Գևոր Քսաղոյանը նշում է, որ ներկայումս մաքսային մարմիններում նոր գործընթացներ են սկսվել ռիսկային գործակիցների վերանայման վերաբերյալ։ Նաև աշխատանք ենք տալվում այն դեպքերում, եթե ինչ-ինչ պատճառներով գործարքի գինը չի կարողանում տրամադրվել կամ ինչ-ինչ փաստաթղթերի բացակայության պատճառով, դա չի նշանակում, որ մաքսային մարմինը երկրորդ մեթոդով մաքսային արժեքը որոշելուց պետք է կիրառի այլ գին, այսինքն եթե տվյալ ապրանքը համապատասխան ժամանակահատվածում նույն ապրանքը ներմուծվել է եւ իրականացվել է գործարքի գնով գործարք, ուրեմն մաքսային մարմինը երկրորդ մեթոդը կիրառելիս պետք է նույնպես ընդունի տվյալ ապրանքի նույն ապրանքի գործարքի գինը։ Ցավալուն եւ դժվար ընկալելի օրենքներն ու խրթին վարչարությունը խանգարում եւ վնասում են բիզնեսին։ Համոզված են գործարարները եւ նրանց իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունները։ Առաջարկում է պարզեցնել համակարգը հստակ մեխանիզմներ ներդնելով։ Պետական եկամուտների կոմիտեից արձագանքում են, որ խնդրին ծանոթ են եւ իրենք նույնպես քայլեր են ձեռնարկում այն վերացնելու ուղղությամբ։ Գևորգ Թոսունյանը զրուցել է երկու կողմերի հետ, փորձելով պարզել, որոնք են խնդիրները եւ ինչ լուծումներ են դրանց տրվում։
Բիզնեսը պետք է իմանա իր ապագա անելիքները։ Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման խորհրդի անդամ Սամսոն Գրիգորյանը օրինակ է բերում ներկրման ոլորտից։ Նրա խոսքերով ներկայումս տնտեսվարողները ներկրում են ապրանք ու հայտնվում անորոշ վիճակում։ Գործարարն իրազեկ չէ, թե ներկրված ապրանքի համար որքան է վճարելու, ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ և ինչ նորմատիվ ակտերի է ենթարկվում։ Համար մենք առաջարկում ենք, որպեսզի ստեղծվի համակարգում մցվեն ավելացվի գործիքներ, որոնց միջոցով տնտեսվարողը, յուրաքանչյուր տնտեսվարող ազատ կկարողանա իր ապագա անելիքները իմանալ, իր քայլերի հաջորդականությունը դասավորել։ Մենք առաջարկում ենք ընդհանրապես վերացնել հսկիչների ինստիտուտը։ Կան դեպքեր, ինչպես տեղյակ եք, կան դեպքեր, որոնց դեպքում պեկը գտնում է, որ անհնար է առանց հսկիչների կիրառման, օրինակ, երբ որ տնտեսվարողի մոտ ինչ-որ թղթաբանական թերություններ կան, ինչ-որ, չգիտեմ, ինվոյսի հետ պրոբլեմներ կան, երկրներ կան, որոնց տրված ինվոյսները համարում են ոչ արժանահավատ։ Այդ դեպքերում գոնե տնտեսվարողը կարողանա մտնել, ասենք, պեկի կայք և այնտեղ տեսնել իր ներմուծելիք ապրանքի հսկիչները, ինչ պետք է լինեն։ Կոնկրետ ապրանքների հետ կապված, ու ընդհանրացած չեմ ասում, ամեն ապրանքի համար առանձին-առանձին ընդհանրացված, խումբ առ խումբ, ինչ փաստաթղթեր են պահանջվում, ինչ մուծումներ են արվելու տվյալ փաստաթղթերի համար, ինչ փորձաքննություններ պետք է անցնի, ասենք, չգիտեմ, սնունդը, էլեկտրոնիկան կամ տնտեսական ապրանքները, առանձին-առանձին խմբավորվի և ինչ-որ հուշաթերթիկների պես ինչ-որ բաներ պատրաստվեն։ Լավ կներ, որ այդ հուշաթերթիկները նաև տրվեին, ասենք, հենց մաքսազարսման կետերում, որպեսզի տնտեսվարողի արդեն կոռուպցիոն ռիսկը կնվազի դրանով։ Սրան հաջորդում է բարդացված օրենսդրությունը, ինչը նույնպես հղի է կոռուպցիոն ռիսկերով։ Լինում են դեպքեր, երբ ես մանեմ գալիս, ասենք, կոնկրետ մի ինչ-որ գործարքի վերաբերող փաստաթղթեր, գտնում եմ օրենքը և այդ օրենքից մի քանի անգամ տարբեր հղումներ, հղում հղումին, հղում ինչ-որ իրավական ակտի, ինչ-որ որոշման, դա շատ լայն դաշտ է ստեղծում կոռուպցիայի համար, որպեսզի ոնց է լինի, մի բաց թողում կլինի։ Իսկ ինչքան պարզ է գրված, ինչքան հասարակ է գրված, ինչքան հեշտ է գտնվում բոլոր օրենքներն ու իրավական ակտերը, այնքան ավելի կկչանա մեր մոտ ռիսկը։ Այն, որ հարկային վարչարությունը բարդ է և խրթին, խոստովանում են նաև պետական երկամուտների կոմիտեում։ Մարմնի առաջնային խնդիրներից է պարզեցնել այս դաշտը։ Ցանկացած բարեփոխման հիմքում դրված է այդ սկզբունքը, դրանով էլ առաջնորդվում ենք մենք, մասնավորապես, ինչպես հայտնի է, նաև նոր հարկային օրենսգիրք ընդունվեց, հարկային օրենսգրքով էլ փորձ է արվել լուծումներ տալ այդ վարչարարությանը և պարզեցնելուն։ Նմանատիպ միջոցառում որպես ես կարող եմ նշել պարտավորությունների տարաժամկետման միջոցառում, օրինակ, որ տնտեսվարող սուբյեկտները ներկայումս կուտակելով բազմաթիվ հարկեր կանգնում են խնդրի առաջ, որ իրենց բանկային հաշիվները, գույքը արգելադրման տակ են հայտնվում և իրենք չեն կարողանում գործունեություն իրականացնել։ Հարկերի մասին օրենքը ներկայումս հնարավորություն է ընձեռում նմանատիպ տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ կիրառել պարզ վարչարարություն և նրանց կողմից պարտքի մի մասը վճարելու պարագայում, դա 20%-ն է նվազագույնը, մենք կնքում ենք նրանց հետ պարտավորությունների կատարման ժամանակացույցեր և բացում ենք իրենց արգելադրված գույք, բանկային հաշիվներ։ Օրենսդրության և վարչարության պարզեցման համար նախև առաջ հարկավոր է սուբյեկտների խնդիրները հնարավորինս արագ տեղ հասնեն Պեկին, ասում է կոմիտեի իրավաբանական վարչության պետ Արման Մնացականյանը։ Նա տնտեսվարողներին խորհուրդ է տալիս բողոքների հետ մեկտեղ համապատասխան առաջարկություններ ներկայացնել, որպեսզի պետական մարմինը խնդիրներն առավել արդյունավետ ու համակարգված լուծի։ Հանձնաժողովի նիստերը ըստ անհրաժեշտության են հրավիրվում, բայց վերջին պրակտիկայում շաբաթը մեկ անգամ հրավիրվում է նիստը և քննարկումներ են տեղի ունենում, դրանք թափանցիկ հրապարակային քննարկումներ են և նիստեր են, որին կարող են մասնակցել և բնականաբար բողոք վերող կազմակերպությունը կամ անհատ ձեռնարկատերը, տնտեսվարող սուբյեկտը, ինչպես նաև նրանց կողմից լիազորված անձինք, ովքեր պետք է ներկայացնեն իրենց շահերը, նաև բաց է և դրան կարող են մասնակցել և զանգվածային լրատվության միջոցներ և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, նաև գործում է թեժգիծ, թեժգիծը շատ ուրեմն ինքը
եւ տեխնիկապես եւ մարդկային ռեսուրսներով հագեցած է եւ ցանկացած հարցի թեժգիծը կարողանում է եւ տեղում արձագանքել, իսկ եթե այնպիսի հարցեր են, որ պետքա դրանք քննարկվեն պետեկամուտների կոմիտեում, նույնպես ներկայացնում եմ համապատասխան անձանց, որպեսզի քննարկումները տեղի ունենան։ Իսկ եթե տնտեսվարողները դժգոհեն հարկային կամ մաքսային ծառայողներից, ապա նման դեպքերում արդյունավետ է գործում թեժգիծը եւ համապատասխան գանգատակարգման հանձնաժողովը։ Ահա, այն ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրացեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։